Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, Նոյան Տապանի գիտական Հայաստան հաղորդաշարը. Այսօրվա մեր հյուրը կրկին անկախ հետազոտող Վազգեն Գևորգյանն է, քանի որ մեր նախորդ հաղորդումից հետո մենք ստացանք բազմաթիվ մեկնաբանություններ, հեռախոսազանգեր, և իրոք նախորդ հաղորդման ժամանակ մենք չհասցրեցինք ներկայացնել թեման իր ողջ ընդգրկման մեջ. Ուզում եմ հիշեցնել, որ մենք խոսում էինք Քարահունջի մասին, մենք խոսում էինք Քարահունջը 12,000 տարվա աստղադիտարանը դարձնել Հայաստանի համար տուրիստական բրենդ, այս գաղափարի շուրջներ, և պարոն Գևորգյան, դուք ասացիք, որ այս տարի օգոստոսի 11-ին այստեղ եք հրավիրել ուրեմն ռուս և այլ ազգի գիտնականների մի խումբ, որոնք որ պետք է այդ օրը գան և ուրեմն դիտումները կատարեն, և ասացիք նաև, որ դիմել եք համապատասխան ծրագրով Հայաստանի Հանրապետության տուրիզմի հարցերով զբաղվող կառույցներին, այո, որպեսզի համապատասխան ֆինանսական օժանդակություն ստանաք այդ նախագծի համար. Ես կուզենայի մենք սկսենք, ուրեմն անցել է երկու շաբաթ մեր հաղորդումից, այո, և մոտենում է այդ օգոստոսի 11-ը, և կուզենայի ներկայացնեք, թե ինչպիսին է վիճակը հիմա, և շարունակենք խոսել այդ թեմայով։ Այո, ես պետք է ասեմ, որ ուղիղ 5 ամիս առաջ, մոտավորապես 5-4 ամիս առաջ ես ներկայացրի այդ ծրագիրը, որպեսզի մենք կարողանանք համապարփակ պատասխաններ տալ օգոստոսի 11-ի առիթով Քարահունջում, և ոչ միայն Քարահունջում, մեր ընդհանրապես տարբեր օբյեկտներ մենք պետք է քննարկենք, և տարբեր երևույթներ, և այդ աստղային ծագումները տարբեր ուրեմն ոլորտներով, կենսաֆիզիկա, ֆիզիկա և այլն, նաև աստղագիտություն, և դրա համար ես հրավիրել եմ աստղագետների, կենսաֆիզիկների, թվով 11 հոգի, Հայաստանի ուրեմն ֆիզիոլոգիայի ինստիտուտի նաև մեր հայ գիտնականները իրենց չափագրիչ սարքերով, և այդ ուրեմն գիտնականների համատեղ աշխատանքը, որպեսզի մենք ընդհանրացնենք, սա նորովի գործելավ ոչ է, ընդհանրապես աշխարհում այսպես ոչ մեկը չի գործում, ասեմ ձեզ, ես երեկ բավականին հայտնի հետազոտողի հետ էի խոսում, երբ որ նրան ես պատմեցի, որ ջրի, ասենք, իոնների ուրեմն պոտենցիալը փոխվում է աստղային ծագումով, նա ուղղակի զարմացել էր և կրկնում էր, որ հրաշալի է, հրաշալի է, ոնց եք մտածել տես բան անելու։ Եվ միայն դա չէ, այսինքն այնտեղ նաև գեոֆիզիկական ուրեմն փոփոխություններ են, ֆիզիկական և այլն, կենսաֆիզիկական փոփոխություններ են լինում։ Եվ իցավս մեզ, ուրեմն ընդամենը մի քանի օր առաջ մենք մերժում ստացանք, որ ծրագիրը չի կարող ուրեմն ֆինանսավորվել, և պատճառաբանությունը միայն մեկն է, միշտ որ գումար չկա, այո, այնինչ ինձ թվում է դժվար, լավ չհասկացվեց, թե ինչը զոր բան ենք անում, որտև հետագայում մենք ունենալու ենք, արդեն իսկ ունենք այլ զարգացումներ, որի մասին քիչ հետո ես կխոսեմ, և սակայն այս հիմքերը պետք է ապահովել, վերջապես մենք Քարահունջի մասին և այդ աստղային, աստղագիտության նախահայրենիք, եթե մենք ուզում ենք հայտարարել Հայաստանը, որ բոլոր ուրեմն բաներն ունի, հիմքերն ունի, և գիտական հիմքերն ունի, և հզոր հիմքեր ունի, մենք ևս մի տարի երևի թե շատ տվյալներ չեն կարող ներկայացնել, որտեղ դրա համար պետք է հետազոտական աշխատանքներ, այո։ Այդ տեսեք, պարոն Գևորգյան, ձեր հետազոտությունների ուրեմն բնագավառը շատ հետաքրքիր է։ Այո։ Դուք պաստորեն զբաղվում եք պատմությամբ, ընդ որում պատմության ոչ այնքան ստանդարտ, այո, ուրեմն մեկնաբանություններով, մի ոլորտով, որը քիչ է ուսումնասիրված է, այսպես ակադեմիական գիտության մի մասի կողմից համարվում է այսպես կեղծ գիտություն, չի ընդունվում, չի ընդունվում, ես խոսում եմ, ասենք, գուցե մի տաստիկ, այո, ճիշտ է, ճիշտ է, և չկա ուրեմն որևէ այսպես հստակ երևի հայեցակարգ, թե ինչպիսի տուրիզմ պիտի զարգացվի Հայաստանում, այդ ձեր ասած բնագավառը կարծես թե լրիվ նորույթ է,
Ai, ես փորձում էի տերմին գտնել այս հաղորդումից առաջ, թե ինչպիսի պիտի բնորոշվի այդ տուրիզմը եւ ճիշտ ասած չգտա, բայց տա նման այն տուրիզմին, որը որ ասենք օրինակ մղում է տուրիստներին դեպի Եգիպտոս, բայց ոչ թե ծովափին հանգստանալու, այլ բուրգերը ուսումնասիրելու կամ Պերուի ասենք այդ այո, Մաչու Պիկչու եւ այլ հնարավորներ, այո։ Հիմա արդյոք Հայաստանը ունի նման պոտենցիալ նման տուրիզմ կազմակերպելու համար, այսինքն մենք գիտենք, որ Հայաստանը առայժմ դեռ չունի այդպիսի իմիջ ամբողջ աշխարհում։ Այո, իհարկե չունի։ Հայաստանը ունի իմիջ ավելի շատ այսպես քրիստոնեական նոր շրջանի 5-րդ դարից հետո, պատմա ճարտարապետական հուշարձաններ եւ այն, որը իրոք ապշեցնում է շատ շատերին։ Հիմա դուք խոսում եք մի իմիջի մասին, որը Հայաստանը կունենա, եթե ուրեմն շատ ավելի վաղ անցյալի ընդվորում այսպես առեղծվածային շրջանի պատմության մեջ առեղծվածներ համարվող երևույթների հետ շփման ուսումնասիրություններ կատարվել։ Այ իմ հարցը հետևյալն էր. Քարահունջը դուք փաստորեն անցյալ հաղորդման ժամանակ ներկայացրեցիք որպես հենց այդպիսի տուրիզմի համար բրենդ, այո, բրենդ համարվող։ Արդյոք Հայաստանում կան այլ նմանատիպ, ուրեմն, կառույցներ, հուշարձաններ կամ երևույթներ, որոնք որ կարող են այդ տուրիզմին ծառայել, նմանատիպ տուրիզմ։ Իհարկե, ամբողջ Հայաստանը։ Ես կուզենայի մի քիչ խոսել դրա մասին։ Առաջին հերթին ես կուզեի ասել, որ մենք առաջին անգամ 2015 թվականին հենց Գրեմ Հենկոկի հետ կազմակերպեցինք հենց այդպիսի տուր, ուրեմն 28 միջազգային ուրեմն մասնակիցներով հանդերձ։ Եվ պատկերացնում եք, որ այդ ժամանակ նաև Մոսկվայից կային մասնակիցներ, եւ մենք կատարեցինք այդ ադապտամետրիայի գործիքներով, կենսա այդ ֆիզիկական ուրեմն չափագրումները կատարեցինք առաջ եւ հետո, եւ փաստվեց շատ հետաքրքիր փաստեր, այդ տուրիստները շատ էին զարմացել, որ նրանց ուրեմն ինչ-որ ֆիզիկական տվյալներ, այո, գնացել է դեպի դրական ներերություն եմ խնդրում։ Այլ երկրներում աշխարհի որևէ տեղ նմանատիպ տուրիստական տուրեր։ Ես հետարգրվել եմ Կանադայում, մի հատ տեղ կա, լսել եմ, ինձ պատմեցին դրա մասին, ուրեմն ինչ որ վայր կա այնտեղ, ուրեմն գեոմագնիսական դաշտերը բավականին ցածր են, ասենք 39-41 ուրեմն Նիկոլա Տեսլայի այդ էտալոն թվից ցածր են, 30 են թե ինչ են, հա, ուրեմն այնտեղ հատուկ մարդկանց թողում են հատուկ վճարով, ասենք մի ժամ անցալու համար պետք է 100 ասենք դոլար փոխտաս։ Այլտեղ ես ընդհանրապես այդ գեոմագնիսական, այսինքն դա բուժիչ, բուժական տուրիզմ է, եւ առողջարարական բուժելի բառը չի կարելի օգտագործել, որտեղ մենք մարդկանց վրա փորձեր չեն կատարում, առողջարարական, այսինքն ինչպես կարող ես անտառ գնալ, այնտեղ նույնպես կենսա էներգիաները նույնպես բուժում են մարդուն, այսինքն առողջարարությունն է պատճառը։ Նման օրինակ ուզում եմ բերել, ես եմ ուզում բերել եւ հարցնել ձեզ, ասենք Ֆրեյզերի գոտին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ գravitացիոն երևույթների հետ կապված անոմալիաներ կան եւ մարդիկ տուրիստական կենտրոն են բացել, հենց մարդիկ գնում են այդ երևույթների հետ շփվել։ Այ ես ուզում եմ, եթե դուք այդպեսի նախագիծ կազմեիք Հայաստանի այդպեսի տուրիզմի, ի՞նչ է կընդգրկեր Հայաստանում, ի՞նչ է կընդգրկվեր Հայաստանում նմանատիպ տուրիզմի համար։ Ամբողջ Հայաստանը, նույն չեմ կրկնում, Արագածից մինչև Սյունիք, Եղամասարեր կան այդպիսի, այսպես ասած, ուժի կենտրոններ, այսօր կան սարքավորումներ, որ այդ ուժի կենտրոնները մենք կարող ենք ոչ միայն զգացողությամբ գտնել, այլ կոնկրետ սարքավորումներով, չափիչ սարքեր կան, կրոնոսկոպներ են կոչվում, որոնց բերում ես, ինքը ցույց է տալիս այդ ուժի կենտրոնը, ապա մարդու վրա այդ չափագրումը կատարում ես այդ ադապտամետրիայի գործիքներով եւ տեսնում ես, որ դրական ներազդեցություն դու ստացար այդ մարդու, առանց նրանից, որ նույնիսկ այդ սարքերը կարող ես չօգտագործել, մարդու տրամադրությունն է բարձրանում։ Ինչ շատերն են ասել, որ մենք գալով տվյալ այդ հնավայրերը անպատճառ սկսեցինք երջանկություն ապրել, առանց պատճառի սկսեցինք ուրեմն երջանիկ լինել, տրամադրություններս բարձրացավ, հոգեվիճակները բարձրացավ,
Եվ այդ չափագրումները երբ որ անում ենք, տեսնում ենք, որ իրոք նրանք այդ ֆիզիկական, կենսա-ֆիզիկական պլանը դրա չարժե որ մենք սահմանազատ ենք այս երկու տիպը, մեկը փաստորեն այս առողջարար ազդեցության կամ այս գոտիների հետ կապված տուրիստական ծրագիր եւ այն հնավայրերի, որոնք որ պարուրված են որոշակի առեղծվածներով, որոշակի հին գիտելիքների արկայությամբ, որի բացատրությունը ժամանակակից գիտությունը չի տալիս։ Ոչ, ինձ թվում է կոմպլեքսի մեջ է պետք անել, օրինակ Քարահունջում, Տաթևի հնավայրում կան գեոմագնիսական անոմալիաներ, շեղումներ, այսինքն, եթե հասկանալի ասեմ, այնտեղ հյուսիսը հարավը շեղված է մոտավորապես 20 աստիճան։ Այս վերջերս մենք համալսարանի դասախոսներից մեկի հետ էինք, որը իրեն երկրաբան է, հա, իրեն մասնագիտությամբ, նա ուրեմն կողնացուց էր բերել եւ զարմանալի փաստ փաստեցին, որ այդ քարերի մոտ մոտավորապես 10 քանի աստիճան շեղում է, շեղում կար, նա զարմացավ, ասաց կարող է կողնացուցը չի աշխատում, GPS-ով կողնացուցը նայեցինք, նորմալ է ցույց տալիս, ուրեմն այդ մագնիսականը, սակայն դաշտից դուրս գալով կողնացուցը աշխատեց։ Մի խոսքով, սա շատ հետաքրքիր բաներ է, եւ իսկ աստղային ծագումը, որտեղ չի կարելի բան անել, որտեղ մենք այդ աստղային ծագումների օրեր է, երբ որ աստղը հասնում է էկվատորի գերակա այդ կետին, մենք հենց այդ սարքավորումներով չափագրումներ ենք անում, օրինակ ջրի թթվա հիմնային բալանսը փոխվում է, դրական ոչ բացասական, դրական։ Իոնների ուրեմն այդ պոտենցիալն է փոխվում եւ շատ ֆակտորներ փոխվում են։ Եվ աստղային ծագումը պարզվում է, որ ներազդեցություն ունի մարդու վրա եւ անհնար է, որ դա նա չունենար բնության վրա։ Ուրեմն համաշխարհային մեծ գիտնականներ այդ մասին վաղուց ասել են, փաստել են, ուղղակի մենք այսօր ավելի արկայական ընկել ենք այդ բանի վրա եւ ցույց ենք տալիս, որ իրոք մենք անցյալ տարի այն փաստը, որ մինուս համարը 70 Սիրիուս աստղի ծագումով փաստագրում ունեցանք Մոսկվա եւ Ուրալում, դա շշմելու փաստ է։ Իրականում ձեր ասած տվյալները իրոք շշմեցուցիչ են, որ մինչև այդ համայն դեպս նմանատիպ հետազոտություններ կու նմանատիպ բան հրապարակումներ կարծես թե չկա։ Ոչ։ Ինչպես են վերաբերում գիտական աշխարհում այս տիպի հոդվածներ կամ այդպիսի հոդվածներ տպագրվել են, արդյոք տպագրվում են ձեր փաստագրումները, թե դեռ ոչ։ Դեռ ոչ, մենք չենք շտապում, որտեղ մեկ անգամ փորձառությամբ կանգնել եւ մի բան ասել, ինչու է ես էքսպեդիցիան նորից եւ լայնամասշտաբ է ես ուզում անել, որպեսզի տարբեր ուրեմն ոլորտնի գիտնականներ, մի անգամից, եթե մի անգամ դու մի բան փաստագրել ես, մենք արդեն 12 թվականից ունենք ուրեմն վկայություններ, ասենք բիոսկոպով ենք ստանում, բայց նորից չենք շտապում, ամեն տարի անում ենք այդ փորձառությունը, այո, եւ քիչ-քիչ արդեն մենք պատրաստ կդառնանք դրան։ Այս տարի ես ուզում էի, որպեսզի օնլայն, այսպես ասած, նկարահանվեր, որպեսզի հանդիսատեսի massայական դատին դնեինք, որ մենք ինչ անենք, ցույց է տալիս գեոմագնիսական այսպիսի ուրեմն իջեցում, բարձրացում կամ ասենք իոնամերը ես ցույց տվեց, նա այն ցույց տվեց։ Շատ լավ, ես առաջարկում եմ հիմա դուրս գանք կարճատև դաթարի, որից հետո փորձենք տեսնել, թե ինչ է պետք անել, որպեսզի Հայաստանը ձեռք բերի նմանատիպ իմիջ։ Տապանն է, մեր հյուրն է անկախ հետազոտող Վազգեր Գևորքյանը, մենք խոսում ենք Հայաստանի տուրիստական բրենդի մի նոր տարատեսակի մասին, որը ցավոք սրտի առ այսօր չի օգտագործվել, Հայաստանը որպես հնագույն պատմության առեղծվածների երկիր եւ ինչպես նաեւ կենսաբանական դաշտի ուրեմն անոմալիաների եւ այսպես առողջարարական ቱրիզմի երկիր, երկու բրենդն էլ բավականին նոր են, անհասկանալի։ Եվ ես կուզենայի, որ մեր այս ուրեմն հաղորդման այս հատվածում պարոն Գևորքյան, դուք ավելի մանրամասն բացեիք ուրեմն Հայաստանի պոտենցիալը այդ ուղղությամբ, ինչ այդ տիպի հնավայրեր ունենք, որոնք որ կարող են գրավել համաշխարհային այսպես մակարդակով մարդկանց գիտնականների ուշադրությունը, իսկ մենք գիտենք, որ այդ գիտնականների ուշադրությունից հետո նրանց հետևում է նաև հասարակ մարդկանց, տուրիստների հետաքրությունը, որոնք որ այցելում են այդ հնավայրերը, այդ քաղաքները, այդ առեղծվածային վայրերը, եւ դրանով
ուրեմն Հայաստանը դառնում է շատ ավելի հետաքրքիր ու արժեքավոր երկիր։ Այո, գրավիչ է դառնում, ուրեմն տուրիստների հետ երբ որ մենք խոսում ենք, հենց առաջին հերթին մեր այսպես ասած բիոէներգետիկայի մասին են խոսում, շատ հետաքրքիր ձևով, օրինակ Իտալիայի կինը ինձ ասաց, որ ես եղել եմ աշխարհի տարբեր երկրներում եւ շատ եմ ուրեմն շրջագայել, բայց այն կենս էներգիան, այն ջերմությունը, որ ես ստանում եմ հայկական հողից եւ ձեզնից, սա շշմելու բան է, այսինքն ավելի ես գեղեցիկ գուցե տես տեղեր եմ տեսել, բայց այն ջերմությունը եւ մի այլ բան տակ ինձ այստեղ ավելի է գերում, ուրեմն նորից դա առեղծված չէ, նորից եմ ասում, դա գեո կենսաֆիզիկա է եւ այսօր փառք Աստծո այդ սարքավորումները կան, օրինակ եթե մենք գնում ենք նորավանք, այո, այդ ամբողջ տարածքը նորավանքի արենի այդ քարանձավի կողքով դրական դաշտ է, արփայի ամբողջ կիրճը ինքը հզոր դաշտերի մեջ է, այնտեղ մենք չափագրումներ ենք կատարել հասարակ գեոմագնիտոմետրներով, գեոմագնիսական դաշտը անոմալ բաներ է ցույց տալիս, ցածր տարբեր կետերում, զարմանալի է դա, եւ դա դրական է ազդում մարդու վրա, արդեն դա փաստ է, որ ցածր ուրեմն ասենք 28-30 նանոտեսլան ուրեմն դրական է ազդում մարդու վրա եւ մարդիկ զգում են դա, եւ մենք նորից ենք կրկնում, մենք կարող ենք դա սարքերով ցույց տալ, հիմա եթե ես ասեցի արփայի կիրճը նորավանք, նաեւ նույն բանը կա Սյունիքի տարբեր վայրերում, նաև դա կա Արագածի փեշերին, Արագածի վրա, այո, օրինակ Ապարանի, Ապարանի ուրեմն լճի մոտերը, մի հատ հզոր հսկայական մի հատ կենտրոնավայր է, որտեղ էներգիաների ներհոս կա, որտեղից է գալիս, ինչ է գալիս, չգիտենք, բայց ամենայն դեպս սարքերը դա նույնպես, նույնիսկ անզեն աչքով մի քանի հոգով մենք կարողացանք դա նկատել։ Շատ լավ, դա հասկանալի է, բայց ես կարծում եմ մեր հանդիսատեսներից շատերը դեռ կասկածամտությունը իհարկե, իհարկե, ինչ խոսք։ Եկեք ավելի այսպես նյութական արժեքների մասին խոսենք։ Այ քարահունջը իր ուրեմն որպես աստղադիտարան այդ երևույթը եւ այդ գիտելիքների արկայությունը ուրեմն այդքան խոր անցյալում։ Այո։ Սա ինչ որ բանի մասին խոսում է երևի եւ սրա շուրջը կարելի է ինչ որ բացատրել։ Այ ինչպես եք դուք տեսնում նույն ասենք քարահունջի հետագա այսպես ուսումնասիրությունը եւ դրա շուրջը տուրիստական բրենդի ստեղծում։ Այո, առաջին հերթին քարահունջը մեր ինքնության հետ կապնվում է, այնքանով որքանով մեր ինքնությունը, եթե մենք ասում ենք հայկ, հայ հայկականություն, այո, հայ ավանդապատում, հայկականություն, այո, մենք միանգամից կապնվում ենք քարահունջի գիտակցության հետ, ուրեմն հայկը ինքը ոչ միայն պետականաշինարար, այո, հաղթող, այո, բելին հաղթեց, նաև գենետիկ առաջնորդ, այո, նախապապ, նա նաև տիեզերագիտությունն է, տիեզերական գերճշգրիտ գիտակցություն, ուրեմն դա եւ ազգի մակարդակով է, ամբողջի համար է շատ կարեւոր, եւ պատկերացրեք ամբողջ մոլորակի ժողովրդին է դա գիտակցություն տալիս եւ մտածելու առիթ տալիս, ամենայն դեպս նրանք ովքեր եղան քարահունջում տարբեր ազգի եւ ուրեմն ներկայացուցիչներ եւ այդ գիշերը դիտարկեցին ուրեմն հայկի ծնունդը Էկվատորին առընթեր, նրանք բոլորը հիացած էին եւ ազգային եւ կրոնական եւ այլ աշխարհ քաղաքական ուրեմն բաները տարաձայնությունները ուղղակի վերացան, իրանք դառան մոլորակի զավակներ, այսպես ասած, որ դիեզերքը հայկը ստիպեց, որպեսզի բոլորը մարդ դառնան, այո, հիմա եթե այս ամեն ինչը մենք կարողանանք ճիշտ փաթեթավորում տալ, շատ բարդ ամեն, որ սենց բարեր ենք ասում, որտեղ հայկին փաթեթավորելը որն է, բայց ներկա ուրեմ այս բանով մենք ուզենք չուզենք այդպես պետք է խոսանք, ուրեմ տանք տուրիստական առումով մենք ուրեմ տեսանելի եւ գրավիչ դարձնենք այս ամենը, ես ձեզ հավատացնում եմ շատ մարդ է հետարքրվում եւ մարդիկ զարմանում են, ուղղակի շշվում են, երբ որ գալիս տեսնում են, ասում են մենք կարծես թե ինչ-որ մի բան գտանք, մենք սա ենք բան գալիս, հիմա մենք պետք է դա տեսանելի դարձնենք ոչ միայն մեզ,
naiv ambuț așcarin. În ce pese îndată te saneli dar sunum, drăi eganat nere voronki. Te saneli dar sunum, nu remet govaz da in, nu rem pete te sa filmer ne care, pete nu rem et hamascarai in macar da ki, nu rem et azot oneri mangan vor pisigan ne rang et arito vor eve ban asen ye valen. Gita can neri et himkeri vera, gita can himkeri. Գովազդային, հանրամատչելի ֆիլմեր նկարվի և հանել միջազգային ասպարես։ Անցյալ անգամ, անցյալ հաղորդման ժամանակ դուք ներկայացրեցիք Գրեմ Հենքոքի գիրքը, որի մի բաժինը նվիրված էր Հայաստանին, և այդ բաժնում Գրեմ Հենքոքը ներկայացնում էր Հայաստանի այդ տիպի մի քանի հուշարձաններ։ Այո։ Խոսքը նմանատիպ հրատարակությունների մա դուք դա նկատի ունեք։ Նաև ոչ միայն, նաև Գրեմ Հենքոքը ես նորից կրկնեմ, ինքը քանի որ 7 միլիոն տիրաժով ուրեմն վաճառք է կատարել իրեն գրքերի, այսինքն նա 7 միլիոն հետևորդ ունի, հետևաբես նրան խոսքը շատ հեղինակավոր է և շուտ է հասնում այդ միջազգային ուրեմն ասպարեզներին։ Հիմա Գրեմ Հենքոքի ուրեմն միջնորդությամբ Հայաստան պետք է գա աբուրա կազմակերպությունը, որը արդեն մեծ կազմակերպություն է և նույնպես զբաղվում է այդպիսի հարցերով և նրանք ուզում են արդեն նախատեսել են ֆիլմ ուրեմն նկարել Հայաստանի մասին և նախա այց կլինի նոյեմբեր ամսին և հիմնականում նրանք ուղղորդված են ուրեմն մեծամոր մետալուրգիական ուրեմն այդ գործարանի, որտեղ նրանք հասկացել են, որ ամենայն հավանականությամբ երկաթը Եգիպտոս գնացել է Հայաստանից և այդ կարծիքը իրենք հայտնեցին, որտեղ բավականին տարբերություն կա Հայաստանի երկաթագործության և հայտնվելու միջև։ Մի խոսքով, այդ առումով իրենք ուզում են գալ Հայաստանը, որտեղ մետաղագործության հաստորեն ամենահին մետաղագործարանը եղել է, ուրեմն մետալուրգիական գործարանը եղել է, դա մեզ հայտնի։ Այսինքն խոսքը փաստաբան ավերագրական ֆիլմի, գիտահարկանի ֆիլմի մասին է, այո։ Որը նաև նրանց հզորությունը որքան կլինի, որ նրանք հասցնեն միջազգային հանրության, այսինքն իրենց տեղեկատվական պորտալը այլ է, մերը այլ է, ուրեմն որպեսզի մենք հիմա կտանտեսենք բավականին գումարներ, որտեղ մի անգամից մարդիկ իրենց հզորությունը ցույց կտան, որտեղ արդեն նրանք աշխատել են իրենց այդ այսպես ասած դե նմանատիպ ֆիլմեր ստեղծելու համար միլիոնավոր դոլարներ են ներեն պետք, այո, ներդրումներ, նույնիսկ ասացին, որ այդ միջազգային համաշխարհային այդ հեղինակությունները նրանք հրավիրեն Հայաստան, որպեսզի նրանք իշահմեզ ուրեմն խոսեն, դրա համար մենք պետք է նախ էքսպեդիցիոն նրանց հետ, ես երեք խոսում էի նրանց պրոդյուսերի հետ, որը ուղղակի շշմած, ուրախացած և ասում էր, որտեղ մի մեկ ժամ մենք առանձնազրույց ունեցանք և ուրեմն քննարկեցինք, թե ինչ կարելի է տեսնել Հայաստանում։ Ինչպես եք դուք նախատեսում, երևի նրանք կայցել են, դուք էլ էքսպեդիցիա կկազմակերպեք։ Անպայման, նրանք կայցել են փոքր խմբով, նրանք պետք է հասկանան ինչ կա այստեղ, նա հասկանում է, որ Գրեմ Հենքոքը 2 տարի որ եկավ հետո ուրեմն գնաց և գրեց Հայաստանի մասին, նաև նա առաջարկեց, որ խնդրեմ գնացեք և այնտեղ կան ուրեմն այլ պլաններ, որոնց մասին ես դեռ ոչինչ չեմ ասել, տեսեք ձեր հետարքրությունը որն է, հիմա ես մարդկանց հետարքրությունը համաստխայինն է իմիջայլոց, որտեղ նրանք ինչ են ուզում, կապել Հայաստանի պատմությունը Եգիպտոսի հետ։ Պատկերացնեք, մի նկարով ես երբ որ ցույց տվեցի այդ եգիպտական կնիքը մեծամորի, նա արդեն ուրախությունից չէր իմանում ինչ աներ, այո։ Այ ես կուզենայի դուք մի փոքր ավելի բացեք, որովհետև այ դուք խոսում ենք մենք հիմա ձեզ հետ միասին Հայաստանը ներկայացնելու մասին, բայց ես ավելի քան վստահ եմ, որ անգամ Հայաստանում բնակվող մարդկանց մեծամասնությունը, ճնշող մեծամասնությունը շատ քիչ բան գիտի Հայաստանի նմանատիպ հնարավորությունների և նմանատիպ պոտենցիալի մասին։ Ես կուզենայի դուք մի քիչ ավելի մանրամասն խոսեիք, թե իսկ ինչ կա Հայաստանում, որ պիտի հետաքրքրի համաշխարհային մասշտաբի նման կազմակերպության կամ թեկուս օտարերկրյա զբոսաշրջիկի, որ գալիս է այստեղ։ Ուրեմն ես երեք, ընդամենը մի երկու բառ ասեցի, Դոմինիկին ասի, Դոմինիկ ասի, ուրեմն ինքը, իրանք ունեն ուրեմն երեք նավ, այո, այդ եղեկներից պատրաստած, այսպես ասած տուր հերդալի հետնորդներն են, այո, և նմանատիպ ուրեմն արշավախմբեր են կազմակերպում, հիմա որպես ես իրեն լեզվով խոսեմ,
Ես իրան ասացի, ուրեմն նավագնացություն, այո, եւ օրիենտացիա, ուրեմն նավագնացը առանց օրիենտացիայի կողմնորոշման չի կարող նավարկել, ափից հեռու չի կարող գնալ, այո։ Հա, հետո շարունակեցի, ասի նավիգացիա հայերեն նավ նշանակում է հենց նավագնացություն, հայերեն բառարմատն է, դուք նավ չեք հասկանում, դուք հասկանում եք նավիգացիան որպես նավագնացություն, բայց նավ արմատը նավ չի նշանակում ոչ մի այլ լեզվով, այո, հիմա օրիենտացիա, օրիենտացիան հենց Օրիոն համաստեղությունն է, որը գլխավոր համաստեղությունն է եղել հին, ուրեմն բոլոր հնագույն քաղաքակրթությունների, օրիենտը, օրոնտը, դա մեր Երևանն է, հասկանում եք, եւ դա փաստված է, օրոնտ, օրոնտես, ինչեւ Համլետի հայր Հորվանդիլ մեր Երևանն է։ Երբ այս մարդուն ես այս երկու խոսքը ասացի եւ ավելացրեցի նաեւ նավասարդ, ուրեմն նավը դա երկնային այն նավն է, որ երկնային ջրերով նավը ասը ինֆորմացիան բերում է արդ ամեն օգոստոսի 11-ին, նորացնելով ամբողջ ուրեմն կոսմոպլանետարնի, այսպես ասած, երկնային ուրեմն մասշտաբը, այո, եւ ամբողջ բնությունը ջրով, կենթանական աշխարհով, մարդկանցով եւ այլն ստանում են նոր ինֆորմացիա, այսինքն եթե ջրի իոնիզացիան փոխվում է, այսինքն չի թողում մեկ այդ թթվային շրջապատում ժանգոտենք, հասարակ բան է։ Եվ երկու բար հետո այս մարդը շշմեց եւ հասկացավ ես ինչ եմ ասում, որ դա աստղի պլանով է, եւ այդ գիտակցությունը հայոց լեզվի մեջ է, հենց այնպես չէ, որ հայկը ուրեմն այդ Օրիոն համաստեղությունն է։ Շատ լավ, ես առաջարկում եմ նորից դուրս գալ Կարճատև դաթարի, որից հետո փորձենք այդ լեզվաբանական վերլուծություններով կապել նաև մեր տեղանքի հետ, համայն դպս մեր հայրենիքի ես փոքր հատվածի վրա, ես կարծում եմ, որ դուք կնշեք նմանատիպ վայրեր, որոնք որ արժի, որ մեր թե ռուստադիտողները և թե համաշխարհային հանրությունը իմանա։ Սերի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, մենք խոսում ենք Հայաստանի տուրիստական ներուժի մասին, այսօր մեր հյուրն է անկախ հետազոտող Վազգեն Գևորգյանը, մենք նախորդ հաղորդման ժամանակ խոսում ենք Կարահունջի մասին, այս հաղորդման ժամանակ ես փորձում եմ բացահայտել Հայաստանի այլ նմանատիպ տուրիստական ներուժը։ Պարոն Գևորգյան, ես կարծում եմ մեր հայրենակիցները այնուամենայնիվ շատ հետաքրքրած կլինեն, թե եթե իրենք գալիս են Հայաստան, այո, Նյուսփյուրքից, ինչ կա Հայաստանում տեսնել, լու և ինչ պիտի տեսնեն, որպեսզի մեր ուրեմն այցելությունները չսահմանափակվեն Գառնի, Գեղարդ, ուրեմն Սևան, հայտնի, ասենք, ուրեմն տեղերով, այ փորձենք բացահայտել Հայաստանի այդպես հնագույն և առեղծվածներով պարուրված այդ հնավայրերի ներուժը։ Օրինակ, օրինակի համար ասեմ, որ դա ունիկալ վայր է, բացառիկ մի վայր է մեր Ուխտասարը, որը գտնվում է հենց ուղիղ Իշխանասար, Ուխտասար, ուրեմն Քարահունջի դեմ դիմաց է գտնվում, 3500 մետր ծովի մակերևույթից բարձր, դա մի հրաշք տեղ է, ընդհուպ մինչև այնտեղ աճում են էնդեմիկը, ուրեմն ծաղկե տեսակներ, որոնք արդեն կարմիր գրքի մեջ են։ Երբ բարձրանում եք այդ ժայռապատկերների, հազարավոր այնտեղ ժայռապատկերներ կան, և նրա ուրեմն այդ բնակ կլիմայական այդ գոտին է յուրահատուկ, և էներգետիկ դաշտերը, և ընդհանրապես դու գալիս եք այն վայրը, որտեղ դեռևս հայտնի չէ, քանի հազարավոր տարիներ առաջ մեր պապերը այդ ժայռապատկերներն են արել, և ամենայն հավանականությամբ ծովի մակարդակը բարձր է եղել, և երևի թե դրա համար էլ նրանք բարձրացել են, ուրեմն այդ վայրում, և ժայռապատկերներ են արել, սակայն զարմանալի է, որ ոչ մի տեղ ուրեմն տնատեղիներ չկան, սա շատ զարմանալի բան է, մի խոսքով դա մեծ առեղծված է։ Այսինքն բնակավայր չի եղել, բարդիկ գնացել են և չկա, մի հատ տուն գոյություն չունի, մենք 40 կիլոմետր գնում ենք, երկու կողմից էլ ես գնացել եմ, և շատ անգամներ եմ գնացել, ոչ մի բնակավայր… Որևէ բացատրություն կա դրան։ Չեն կարում բացատրենք, դա իրոք առեղծված է դեռևս մնում, որտեղ ոչ մի բացատրություն մենք չենք կարող, այդ քարերի վրա հազարավոր ուրեմն ժայռապատկերներ արված,
Ես բնակության վայր չկա։ Մի խոսքով, այդպիսի տեղ է, ուրեմն Ուխտասարը եւ ամեն հայ անպայման պետք է մանավանդ մեր հայրենակիցները, երբ որ գալիս են Գառնի Գեղարդից բացի, նաեւ այդպիսի տեղեր, որտեղ այնտեղ մարդ ուրիշ է դառնում, երբ բարձրանում ես ուրեմն այդ բարձրության վրա, մինչեւ 3000 ուրեմն 2-300 մետր բարձրանում ես։ Այդ դա հրաշք է, հրաշք է, ամբողջությունի քվոտների տակնա, տեսնում ես նաև այդ արդիվ։ Հիմա մյուս ասենք հրաշա վայրը, ուրեմ Սյունիքը դե հրաշա վայրերով հարուստ տեղա, ուրեմ խոտ գյուղը, օրինակ մենք հիմա հիշեցինք բանը Պերուի Մաչու Պիկչուն, պատկերացրեք, որ ես ինչքան փող պետք է տակ, գնաք Մաչու Պիկչու տեսնեք, այնա գնացեք խոտ գյուղը տեսեք։ Դա լեռնային մի զարմանալի գյուղ է, որի թվարագրությունը գնում է 2000 եւ գուցե ավելի տարիներ, ավելի տարիներ։ Ինչ կա այնտեղ տեսնել։ Դա հին գյուղ է, որը կախված ձորի վրա, հնամենի ժայռերի, ուրեմն ժայռերը իրեր օգտագործել են որպես տան, ասենք, առաջի հար, երկրորդ հար, ժայռերի մեջտեղը միջանկյալ մասում, ուրեմն կամարներ է կապնված։ Այնտեղ դուք կարող եք տեսնել հնագույն, ուրեմն այդ հնամենի դռները, երթիկները, դա շշմելու բան է, այդ երթիկները։ Այդ բոլորը պահպանվել են։ Լրիվ, լրիվ պահպանված դիտակետներով, եւ պատկերացնում եք այդ աստիճանական ամեն ուրեմն տանը, ուրեմն բակը, մյուս հարևանի տանիքն է, պատկերացնում եք ինչ հրաշալի։ Ճանապարհ ընդհանրապես չկա այդ գյուղում, երևի թե այդ բնակավայրում, երևի թե դա հատուկ է արված, որպեսզի թշնամին չկարողանա այնտեղ կողորոշվի եւ հեշտությամբ նա եւ ձորի վրա կախված է ինքը։ Դա պատմելու բան չի, դա պետք է տեսնել, որովհետեւ դու մի անգամից մտնում ես մի 2000, չգիտեմ, քանի հազար, որովհետեւ այդ շունչը զգացվում է, ոնց որ երեք այստեղ մարդիկ ապրել են, այսօր չկան։ Կողքը իրա հետո ավելի ուրեմն այլ ժամանակի ուրեմ բնակավաներ են, տնատեղիներ են, այսքան տներ են, գյուղն է եղել, մինչև 50-քանի թվականը խոտեցիները տեղ են ապրել, հետո բարձրացել են այդ նոր խոտը։ Նույն բանը ուրեմ Հալիձոր գյուղն է, հին գյուղի մասին է խոսքը։ Նույնը ուրեմ Շինուղայր գյուղի շնհեր ավելի ճիշտ, նույնը Հարժիցն է, նույն զարմանքն է, եւ մենք չենք տեսնում որ ժամանակաշրջանի մշակույթի մասին ենք մենք խոսում։ 7-րդից 7-րդ դար թվագրվում, առաջին աշխարհացույցը ես նայել եմ, Հալիձոր, Շնհեր, Խոտ եւ Հարժիս անվանումները այդ դարաշրջանից մինչեւ այսօր պահպանվել են։ Հիմա դրանից առաջ ինչքան հին է, մենք դրա մասին դեռ չգիտենք, բայց այնտեղ աչքով օրինակ Խոտը երևում է որ շատ հին է։ Շարունակեք այդ թվարկումը, եթե Հայաստանի ուրեմն նմանատիպ ներուժ ունեցող այլ վայրերում եւս եղել եք էքսպեդիցիաներում։ Այո, մենք եղանք նաեւ Ապարանի շրջանում, ուրեմն Արագածի ուրեմն Ռյաթազա գյուղ կա, դրա ուրեմն բարձրացանք եզդիների ուրեմն խորհրդով, նա մեզ ուղեկցեցին, մենք խնդրեցինք ցույց տալ մեզ ինչ որ մի արտակարգ վայր, որ նրանք գիտեն, ասեցին դուք ունեք այստեղ սրբավայր։ Ես դին մեզ ասում, որ մենք ունենք այնտեղ սրբավայր։ Հա, ու տարավ մեր սրբավայրը, որ չգիտեմ ինչքան ժամանակ չէին գնացել, առաջին անգամ առաջի հայրներ, որ եկավ երևի այդ սրբավայրը։ Ուրեմն սրբավայրում ոչինչ չկար, երկու մատուռ էր կառուցված, պատմեցին, որ եղել է ժամանակին շինություններ, ինչ որ գրություններով քարեր, որը ինչ-ինչ պատճառներով անհետացել է, հետագայում Եզդի ժողովուրդը, որպեսզի այդ տեղը հիշողությունը չկորի, երկու հատ մատուռ են ուրեմն կառուցել։ Հիմա զարմանալին ի՞նչն էր։ Զարմանալին այն էր, որ մենք այդ օրը, օգոստոսյան օրը, ես լավ հիշում եմ ինչև այսօր, ընկերոջս հետ էինք բարձրանում, հա, ուրեմն տակը Ռյաթազայում բավականին ուրեմն ցուրտ էր, կլիմայական այդ օրը ցուրտ էր։ Հա, իսկ երբ որ բարձրացանք մի քանի 100 մետր, ավելի պետք է ցուրտ լիներ, եկանք մի տակ, ուրեմն քամի չկա ընդհանրապես եւ այլն, եւ մի հատ այնպիսի երանություն եկա բոլորիս վրա, որ ուղիղ հետագայում մի 5-6 ժամ ինքը չէր թողում, ինչ որ կարծես չգիտեմ ինչ որ բան կատարվեց մեր հետ։ Այդ զգացումը ես օրինակ մեծ հաճույքով կապրեմ եւս մեկ անգամ, այդպիսի վայրեր մեր մոտ, հետո գնում ես դեպի Թուխմանուկ,
այնտեղ կա մի հսկայական ժամանակի մեկ Սուրեմեն Խաղաղուտի հետ են գնաց այդ հնավայրը, զարմանալի բաներ են, քարեդարան անունը դրեցինք, ուրեմն քարեր են գրված ինչ-որ, հնավայրը մի հսկա, մեծ։ Դրանք չուսումնասիրված հնավայր են, այսինքն մեր պատմության ինստիտուտում կամ ասենք… Ոչ, ոչ, Հալիձորի հնավայրը մինչև հիմա ուսումնասիրված չէ և քանդման և ոչնչացման վտանգի տակ է, որտեղ այնտեղ օբյեկտներ են շինում, սեփականաշնորհումներ են կատարում, դամբարաններ են ուրեմն այնտեղ քանդվում և այլն և այլն։ Այո։ Իսկ Ռեմեն Կոկը ասաց, ես այսպիսի հնավայր չէի տեսել, որտեղ ցիկլոպյան, կիկլոպյան այդ հսկայական ուրեմն ամրոցի տեսակ ես ցույց տվեցի իրեն, ուրեմն վեցը պատկերացնում եք մակարդակի, դա շշմելի բան է։ Գրեմ Հենքոկը իր գրքում նշում է նաև բուրգերի մասին Հայաստանում։ Այո։ Մենք սովոր ենք, որ բուրգերը կարծես պիտի լինեն Եգիպտոսում, ես կուզենայի ուրեմն այս կարճատև դադարից հետո մի փոքր խոսենք բուրգերի մասին և հետո փորձենք իմի բերել, թե ինչ ձևով մենք կարող ենք կազմակերպել, որպեսզի այս բոլոր ուրեմն արժեքները իրենց տեղը գտնեն համաշխարհային մշակույթում։ Համենցեք կարճատև գովազդային դադարի։ Սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է, մենք խոսում ենք անկախ հետազոտող Վազգեն Եվորքյանի հետ, խոսում ենք Հայաստանի նոր տուրիստական բրենդի մասին, այո, որը ոչ կապված կլինի ոչ թե միջնադարյան մեր պատմաճարտարապետական… Ոչ միայն, այսինքն, ոչ միայն, ճիշտ եք ասում, այլև ուրեմն ոչ պակաս հետաքրություն, նույնիսկ որոշ դեպքերում շատ ավելի հետաքրություն պարունակող, այսպես առեղծվածային շղարշով պատված որոշակի հուշարձանների նյութական ճարտարապետական արժեքների մասին։ Մենք խոսում էինք ուրեմն ձեր նշածունիքի այդ վայրերի հետ կապված, ես հիշատակեցի նաև Գրեմ Հենքոկի կողմից հիշատակված բուրգի մասին, ասում Հայաստանում կամ բուրգեր։ Այո, այո, մենք գնացինք, տեսանք և Գրեմ Հենքոկը ասեց, ես զարմանում եմ, որ կան մարդիկ, որ ասում են սա բուրգ չի, ավելացրեց, որ ինքը շատ բուրգեր է տեսել իրեն ճանապարհորդությունների ժամանակ և իրոք մարդ ամբողջ աշխարհում ման է եկել և ասեց, որ այսպիսի բուրգ, այս տեսակի ճարտարապետություն, որտեղ այնտեղ քարերը բուրգի մեջից հանված, գյուղացիների տներն են, դեղ մատուր կա, մատուրում է դրած և այդ փոսը մի քիչ պահպանված է, կարելի է հետազոտել, իհարկե մասամբ լցրել են, ժամանակին քանդվել է, բացվել է, այդ սենյակը բացվել է, մինչայլոց այնտեղ կողնորոշումը ուրեմ դեպի արևելք է, այնտեղ լուսամուտ կա, ոչ թե դուռ, ինքը զիգուրատի նման է և աստիճանավոր, վերև է այդ քառակուսի սենյակն է, որտեղ հետարքիր զարդապատկերներ կան, այո, և արևելյան կողնորոշումով, այնպես ինչպես մեր խորանի լուսամուտն է, արևելք, այնպես էլ այդ բուրգի ուրեմ տվյալ շինության, այսպես ասենք, ուրեմ լուսամուտը և այն պնդումները, որ դա մոնղոլի դամբարան է, իհարկե ոչ մի բան չունեն, որտեղ մոնղոլի դամբարանները չեն լինում այդքան մեծ, բացի դրանից նրանց կողմնորոշումը հարավ է, մուտքը լինում է դեպի հարավ։ Դուք խոսում եք Դվինից ոչ հեռու գտնվող այդ բուրգի։ Դվինից ոչ հեռու այդ բուրգի մասին, որը միայնակ չէ, այնտեղ երեք նմանատիպ շինություն, առնվազն երեքը մենք աչքով ենք տեսնել, մեկը դիմացն է, մեկը հետևում է, այնտեղ կան տեպեներ և այլն, երևում է, որ շատ հզոր դա հնավայր է, սակայն այդ խնդիրը մնացել է փակ և մինչև այսօր լուծում չի ստացվել, չնայած շատ հեշտ կարելի է լուծումը տալ, ես առաջարկությունը Գրեմն էլ արեց, առաջարկությունը ես էլ արեցի, որ ընդհանրապես մի հատ գեորադար պետք է վերցնել, հիմքից վերև մի հատ նայել ու արդեն ամեն ինչ պարզ կլինի, սակայն ցանկություն ուղղակի չկա, ցանկություն չկա։ Շատ լավ, պարոն Գևորգյան, մենք անընդհատ հիմա բախվում ենք նման երևույթների հետ, ես ձեզ հետ առանձին զրույցում նաև խոսում էինք, որ նմանատիպ ծրագիրը ըստ երևույթին կարող է անել պետությունը, որը որ շահագրգռված է պետության այսպես տուրիստական բրենդավորմամբ, բայց ինչ-ինչ պատճառներով միշտ չի, որ մեր պետության քայլերը
բերց ցանկությունների հետ համապատասխանում են, այո։ Ինչ պետք է անել ձեր կարծիքով նման պարագայում եւ ինչով կարող ենք մենք օգտակար լինել, ինչով կարող են օգտակար լինել Սփյուռքի մեր հայրենակիցները ընդհանրապես Հայաստանի իմիջի ձևավորման հետ կապված։ Ուրեմն միշտ երբ որ խոսում են հայ ժողովրդի այն բնավորությանը մասին, երբ որ ասում են հայերը միավորվող չեն, ասում եմ կա մի հատ բացառիկ, ուրեմն երևույթ Արարատ, դա կանոնի բացառիկություններ, Արարատ 73-ի, ուրեմն ֆուտբոլիստները, ֆուտբոլային, ուրեմն թիմը, այո, մի օր Պողոսյանին ասեցի, ո՞նց եղավ, որ դուք դարաք չեմպիոն սովետակ, ասեց, Ազգեն ջան, 10-ը, ուրեմն 11-ը հայազգի տղերք իրար սկսեցին պաս տալ, միակ դեպքն է, դա հանճարեղ միտք է, հիմա ես ուզում եմ դիմել մեր ամբողջ 9 թե 10 թե 12 միլիոն հանրությանը, որտեղ մեկ-մեկ ամբողջ ենք դառնում այդ դեպքում, որպեսզի մենք տնորինենք և տեր կանգնենք մեր արմատներին, այո։ Այս ամեն ինչը մեր արմատական և մեր գիտակցությունն է, աստղային գիտակցությունն է, և որի մեջ համայրն էլ մտնում է, ես նորից եմ կրկնում, ֆիզիկա լինի, կենսաբանություն լինի, առողջություն լինի, ինչ ուզում եք, բարոյա հոգեբանություն թե տնտեսություն, սա մեկ հզորություն է, և այդ մեկ ամբողջ հզորությունը պետք է լինի նաև այդ մեկ ամբողջի, ուրեմն տիրապետության տակ, տիրապետման տակ։ Եթե մենք նստենք օտարներից գումարներ, ուրեմն ողորմանք, պարզեն նրանք կտանք, ասեն ուրիշ բան արեք, հա, ճիշտ է։ Ոսկե ծիրանում տարեք են, ուրեմն ախմախ ֆիլմերը ցույց տվեք, կներեք արտահայտությանս, ճիշտ է, հա, բանել չեն կարող անել, չէ։ Հիմա արեք մենք տեր կանգնենք մեր արժեքներին, եթե մենք կարողանանք, ուրեմն դա երկու չոր ամեն մարդ իրեն հնարավորությունների, ուրեմն սահմաններում, եթե ինչ-որ մի աջակցություն անի, կհավաքվի, մենք կարող ենք մեր, ուրեմն այդ հետազոտական աշխատանքները կատարել, և արդեն այն զարգացումները, որ մենք այս տարիներին ստացանք, արեցինք, և նոր զարգացումներ կան, ինչպես ասեցի, որոշ առումով արդեն միջազգային կազմակերպությունները արդեն մեզնից գումար չեն պահանջում, իրանք խնդրում են, գանք, նկարենք, դուք մեզ օգնեք, և հետագայում մենք ունենանք այն հզոր երկիրը, չէ՞ որ ամեն ինչ սկսվում է տեղեկատվական հզորությունից, այո, մենք ո՞նց ներկայանանք աշխարհին որպես ժողովուրդ, ինչով, և թող չկարծեն, թե մեր Հայաստանին շատ լավ են ճանաչում աշխարհը, չի էլ ճանաչում, փոքր մի 5%, այսինքն ես խոսում եմ տուրիստական շուկա և այն մասաները, որոնք ընդհանրապես մեր մասին ոչինչ չգիտեն, այնինչ պետք է մենք ունենանք այդպիսի հզոր առավելությունները կարողանանք ունակություն ունենալ ցույց տալ։ Ինչպես, դուք ինչ-որ կազմակերպություն ունեք, մենք կազմակերպություն, ոչ, չեմ էլ փորձում ստեղծել, որտեղ երբ որ կազմակերպություն, կուսակցություն ստեղծում ես, դու դառնում ես ինչ-որ մի կուսակցության և կազմակերպության, ուրեմն այդ քաղաքականության գերին, իմ կազմակերպությունը իմ հայ ժողովրդն է, ամբողջ իմ հետազոտությունները կատարվել են, ուրեմն այդ հայ ժողովրդի պատմության, և ես բոլորին ինձ հարազատ եմ զգացել, և իմ հարազատ գենը, մենք բոլորով կարող ենք այդ տնորինել և հաշվետվություն տալ, այո, չէ՞ որ թափանցիկ է մեր գործնեությունը, ասենք եթե ես գրեմ Հենկոկին կանչեցի Հայաստան, այո, ես ում, ես ֆինանսական մասին երբեք խոսացել եմ, թե մենք ինչ… Այո, հասկանալի է, բայց պաստորեն դուք էլ ունեք այդպիսի ֆինանսական օժանդակության կարիք։ Իհարկե, իհարկե։ Եվ պաստորեն մեր հաղորդման սկզբում մենք ասեցինք, որ այդ օժանդակությունը ցավոք սրտի այս անգամ էլ, ուրեմն, պետությունը չկարողացավ համադրել։ Այո, չստացվեց, և մենք այսօր չենք ունենա այդ էքսպեդիցիան, և այն գերհզոր, ուրեմն, վկայությունները, փորձարարական արդյունքները, որ կունենայինք, հետո կներկայացնեինք մյուս խմբին, և մենք կառուցեինք մեր վաղը, այո, ես ասում եմ, ֆիլմ պետք է արդեն, միջազգային մակարդակի ֆիլմ է անվելու, որտեղ 1 միլիոններ չեն
Եթե մենք անենք, դա մի քանի միլիոններ պետք է ծախսենք, որպեսզի մենք մտնենք այդ։ Լավ, ինչպես եք դուք պատկերացնում ձեր գործողությունները։ Ես պատկերացնում եմ այսպես, որ ողջ ժողովուրդը, հայ ժողովուրդը, որտեղ որ ապրում է, այն կարող մասան, որը հնարավորություն ունի, ինչ որ իրեն աջակցությունը լուման ինչքան որ հնարավորություն ունի, միատեղի ուրեմն մենք հավաքենք այդ գումարները եւ կարողանանք մեր հետազոտական աշխատանքները կատարել։ Մենք խնդրենք, որ այդ հաշվի համարները հիմա ցույց տան հեռուստացույցով եւ դուք պարզապես պիտի բացատրեք, ինչպես պիտի օգտագործվեն այս դրամները, եթե այդ Ես բացատրեցի, ուրեմն չֆինանսավորվեց մեր պրոյեկտը, մենք ամսի 11-ին հիմա ցայտնոտի մեջ են, թե չէ նորից ես այդպիսի բան ոչ մեկից չէի խնդրի։ Ցայտնոտի մեջ չեմ, որովհետև ես 11 գիտնականների համաշխարային ոտքի եմ հանել, 5 ամիս ասել եմ, որ դուք գալու եք սա ենք անում, պլանավորում ենք կատարել, աշխատանքներն ենք պլանավորել, լաբորատոր աշխատանքներ պետք է կատարվեր, նրանք ուրեմն արձակուրդներ են վերցրել եւ այլն, եւ ես գալիս եմ խայտառակության առաջ նախ նրանց առաջ, երկրորդը ես եւ հայ ժողովուրդը չի ունենում այդ վկայությունները, որը կունենար վաղը չէ միշտ ընդհանրապես։ Բայց բավականին կարճ ժամանակ է մնացել, այո, երբ են ժամանելու նրանք փաստորեն օգոստոսի 10-ին։ Օգոստոսի 9-ին գոնե այստեղ պետք է լինի, այո։ Դե ես կարծում եմ, որ մեր հերոստատիտողները եւս ուրեմն, որոնք որ չեն ուզի անմաս մնալ այս երևույթին, իրանց հնարավորությունների ուրեմն ձևով կկապվեն ձեզ հետ, ուզում եմ նշել նաեւ, որ պարոն Գևորգյանի հետ դուք կարող եք կապվել Facebook-ով, դուք բավականին ակտիվ եք ձեր Facebook-յան էջում եւ ունեք հետեւորդներ, բայց չեք կարծում արդյոք, որ ընդհանրապես նմանատիպ երևույթները կազմակերպելու եւ ուսումնասիրելու համար գուցե պետք է կազմակերպել ինչ-որ հիմնադրամ, որը որ զբաղված լինի հենց այս տիպի ուրեմն էքսպեդիցիաներ կազմակերպելով եւ հնարավորություն տալով, որպիսի համաշխարհային անուն ունեցող գիտնականները իրենց այսպես կարծիքը հայտահայտեն Հայաստանի մասին, տպագրվեն գրքեր, ստեղծվեն ֆիլմեր եւ այլն։ Այո, եթե դա լինի ուրեմն պետական մոտեցում կամ ինչ որ մի ֆինանսական հզորություն մեզ ուրեմն աջակցի, իհարկե այդ կերպ պետք է կատարվի։ Հիմա նորից եմ ասում, ցայտնոտի մեջ ընկնելով ես այս առաջարկը արեցի, բայց իրականում հենց այդպես պետք է լինի, իհարկե, եւ նույնիսկ լաբորատոր աշխատանքներ, կոորդինացված աշխատանքներ տարբեր առումներով պետք է ուրեմն լինի այդպիսի կազմակերպություն, իհարկե։ Եվ դուք կարծում եք, որ դա արդյունք կտա եւ Հայաստանի բրենդավորման տեսակետից կունենա իր նշանակությունը։ Անպայման կտա եւ արդեն տվել է։ Արդեն տվել է, գրեմ Հենկոկից հետո նորից եմ կրկնում։ Կգանք մենք արդեն 18-19 թվականին կունենանք այդ բրենդը, բայց մենք պետք է մեր կողմից գոնե աշխատանքներ տանել, որպեսզի մենք կարողանանք նաեւ մենք հիմնավորումներ ունենանք, այո։ Շատ լավ, ես ուզում եմ պարզապես հաջողություն մաղթել այն նախաձեռնությանը, որ դուք եք անում, որովհետև կարևորում եմ ձեր արած հետ եւ թե հետազոտությունները, որոնք իրենք ունիկալ են եւ գիտության, պատմագիտության տեսակետից, եւ նաեւ այն, որ այդ հետազոտությունները միշտ գրավելու են դեպի Հայաստան մարդկանց, հնարավորություն են տալու, որ Հայաստանը ճանաչվի որպես աշխարհի հնագույն երկրներից մեկը, եւ այն տարօրինակ իրավիճակը, որ Հայաստանը կարծես թե ինչ որ ուժերի կողմից փորձում են պատմության մեջից դուրս հանել, մենք դրան դիմակայ ենք, որովհետեւ իրոք շատ տարօրինակ է, լինելով փաստագրված, լինելով որպես աշխարհի հնագույն երկրներից մեկը, մենք միշտ ուրախանում ենք, որ հանկարծ ինչ-որ տեղ, ինչ-որ մի էպիզոդիկ հիշատակություն կամ բան ենք գտնում Հայաստանի վերաբերյալ, որ համաշխարհային պատմության մեջ Հայաստանը որոշակի դերակատարում է ունեցել։ Ես կարծում եմ, այս ստրկական վիճակը, որը որ առաջացել է, առաջին հերթին կապված է մեր մտքի ստրկության հետ, որ մեր մեջ սերմանել են որոշակի
ուրեմն սեփական թերաժեկության ինչ որ կոմպլեքսներ եւ որից մենք միջև հիմա չենք կարողան դուրս գալ։ Ձերբաց։ Շնորհակալություն եմ հայտնում եմ հրավերը ընդունելու համար եւ հուսով եմ որ ձեր ծրագրերը հաջող ընթացք կունենան։ Մեր ծրագրերը։ Միջև նոր հանդիպում, սիրելի հեռուստատեսողներ։